Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Ու ինչ է ասում հետաքրքիր է Նիկոլ Փաշինյան դրա հետ կապված, ասում է դե ընդհանուր այսպես չընդունելով բռնությունը, ասում է դե մարդ հա կարող է ինքնատիրապետումը կորցնել։ Հիմա օրինակ երբ Արմեն Գրիգորյանը անհաջող միտք է արտահայտել ժամանակին, դրա դիմաց չեն ասել, մարդ հա կարող է սխալ արտահայտվել, այլ տարել են կալանքի ու ի վերջո այդ մարդը մահացել է դատարանի դահլիճում։ Երբ օրինակ գիտնական Ղարիբ Բաբայանը բորբոքվել է ադրբեջանցիների հետ ադրբեջանական ակցիայից Հայաստանի Հանրապետության հրապարակում, չեն ասել մարդ հա տուն տեղ կորցրած, ամեն ինչ կորցրած ու սխալ բան չի էլ ասում, այլ կալանքի միջնորդություն են ներկայացնում, անում են դատարան։ Երբ որ Վազգեն Սաղաթելյանն ու Նարեկ Սամսոնյանը եթերից խոսում են YouTube-յան ալիքով բավական բաց իշխանությունների մասին, չեն ասում մարդ են, ի վերջո էլի սխալ բան երևի թե չեն ասում, այլ տանում են կալանքի, մի հատ էլ սենց դեմքը սեղմելով ասֆալտին, այդ ձևերով։ Կա Սարգսի Օհանջանյան եւ Նարեկի Մութաֆյան դեպքը։ Նույն ձև դատավորին ասել են, օրինակ, դուք ձեզ համարում եք Նիկոլ Փաշինյանի որակումները ընդունում եք, վնգստացող դատավոր համարում եք, տարել են կալանքի, 2 ամիս կալանք, մինչև հիմա էլ կարծեմ գործը գնում է։ Զոհվածի ծնողի հետ կապված դեպքը, իմ հետ կապված դեպքը, որ չեն ասում, հետ ենք պտտվել խաղաղ ցույցի ընթացքում, հասկանանք լացող աղջկա ձայնը ինչից է գալիս, չէ, ոստիկանական մեքենայի մեջ խոշտանգում, հետո կալանք, հետո մնացած գործերը։ Հիմա այս ամեն ինչի վերաբերյալ ասում են դե մարդ ա։ Քննչականի ղեկավարն էլ լուրջ դեմքով երեկ փորձում էր համոզել, որ ծեծը ավելի թույլ հանցանք ա, այն ինչ արել են իրենք ավելի թույլ հանցանք ա, քան օրինակ Սամվել Վարդանյանի դեպքը։